Ան այս պահին հարցեր կամ քննարկման համար կետեր։ Համեցեք, պարոն Սահակյան։ Շնորհակալություն։ Ուրեմն, պարոն Չալտիկյան, դուք ձեր ելույթի մեջ նշեցիք Digital Health-ի Initiative-ի failure-ի օրինակներ։ Կարծում եմ, ստեղ մի հատ շատ կարևոր հանգամանք է պետք հաշվի առնել, որ թվային առողջապահությունը դա ընդհանուր պետական թվայնացման մի բաղադրիչ է։ Ես ավելի քան համոզված եմ, որ այդ ֆեյլերների ցանկի մեջ պետք է ավելացվի նա, որ յուրաքանչյուր ոլորտ, այդ թվում նաև բժշկությունը փորձում է էպիզոդիկ կամ լոկալ իր համար խնդիր լուծել, և երբ որ պետական թվայնացման բաղադրիչը սկսում է աշխատել, այդտեղ արդեն գալիս է կոնֆլիկտ։ Այդտեղ տեխնիկական շատ հարցեր կա, ես չեմ ուզում դրա մեջ հիմա խորանամ։ Տեխնիկական շատ հարցեր կա, որից էլ հենց բխում է այդ ամեն ինչը։ Դրա համար ես խորհուրդ կտամ այդ Digital Health-ի քաղաքականության մշակման ժամանակ հաշվի առնել պետական թվայնացման քաղաքականությունը, ռազմավարությունը, որ մշակված է, իհարկե միգուցե այն պետք է փոփոխման ենթարկել ևս, բայց դրա շուրջ աշխատանքներ արվում են, աշխատում են։ Իրան պետք է դիտարկել ըստ ինձ այդ ընդհանուր ռազմավարության որպես բաղադրիչ։ Ձեր ասած երեք կետերի հետ կապված առողջապահություն, գիտություն, կրթություն, բիզնեսի զարգացում, այդ առողջապահության, այդ թվային ծառայությունների կտորը, էլի ըստ ինձ պետք է դիտարկել այդ պետական ծառայությունների կամ ընդհանուր թվային ծառայությունների մատուցման մի բաղադրիչ, որտեվ նորից եմ կրում, դա լուրջ տեխնիկական կոմպոնենտ է իր մեջ պարունակում, տեխնոլոգիական, դրա իմպլիմենտացիայի, որին ուշադրություն դարձնելը, արդեն իսկ պատճառ չդարձնելը, պատճառ կարող է հանդիսանա իր անհաջողության։ Ստեղ տվյալների կառավարման սիստեմից սկսած, տվյալների արխիտեկտուրա, տվյալների պահպանում, տվյալների հասանելիության այդ սահմանափակումները եւ թույլտվությունները, հա, ով ինչ տվյալների դոստուպ ունի, access ունի, այդ ամեն ինչը այդտեղ տեխնոլոգիապես սահմանում է քաղաքականության մշակումը եւ տեխնիկապես սահմանվում է։ Գիտության կրթության մասով իմ առաջարկը չսահմանափակվել մագիստրատուրայով, ըստ ինձ անպայման սա պետք է գա բակալավրիատի մակարդակից, ինչի, որովհետև մենք սրա մասի բազմիցս խոսել ենք, նաև ՌԱՈ-ի մագիստրատուրայի հետ կապված, ովքեր են հանդիսանալու մագիստրատուրայի թեկնածու, հա, իրանք որ բակալավրիատից պետք է գան, ըստ ինձ ես չեմ տեսնում, կարող ես տեղյակ չեմ, բայց ես չեմ տեսնում այն համարժեք բակալավրիատը, որի շրջանավարտը ավտոմատ պետք է գա, կամ ավտոմատ, կամ ծնուզելով, կամ ասենք որպես գիտական սենց բան, ուղղություն, վեկտոր գա այս մագիստրատուրա, դրա համար պետք է տակից, հա, բակալավրիատից ապահովել իր այսպես ասած սնուցումը, եւ սրա հետ փոխկապակցված բիզնեսի զարգացման կտորը, տեսեք, իմ պրակտիկայից ելնելով, ստարտափները էֆեկտիվ ստեղծում եւ զարգանում են բակալավրիատից, ոչ թե մագիստրատուրայից, եւ որպեսզի դու կարողանաք այդ քանակը ապահովել ստարտափների, ձեզ նույն հաշվարկով առնվազն 50-60 հոգանոց բակալավրիատ է պետք, որպեսզի տարեկան դու կարողանաք 10-ից 20 ստարտափ ստեղծել։ Հիտո դա, եթե ձեր ամբողջ ուսանողությունը ստարտափ ձևավորի, ոչ թե գնա գիտությամբ կամ գնա ինդուստրիա աշխատելու պարզապես որպես աշխատուր։ Դրա համար ես առաջարկեի, որ շատ լուրջ ուշադրություն դարձնել հենց բակալավրիատի մակարդակից։ Գիտեք, տեխնոլոգիական ոլորտը ինքը այսօրվա դրությամբ, բարձր տեխնոլոգիական ոլորտը նաև այս ոլորտը
կարծում եմ դրանից չի կարելի այսպես ասած տարանջատել, ունի շատ լուրջ պրոբլեմ իր ռոպագանդայի, այսինքն խթանել աշակերտներին, ցույց տալ, համոզել, բացատրել, որ ես ոլորտը ապագանա, մեզ թվերով ապացուցում եք, բայց իրանց էլ է պետք ապացուցել, որ ոլորտը ապագա ունի և ստեղ շարունակելը շատ հետաքրքիր կարող լինի իրանց համար։ Եվ այս քանակների ապահովման դեպքում միայն հնարավոր է խոսել նրա մասին, որ digital health-ը, Հայաստան digital health-ով և բիզնեսով և տեխնոլոգիաներով այս ոլորտի կարա դառնա, չգիտեմ, միջազգային շատ կարևոր խաղացող։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սահակյան։ Անշուշտ, անշուշտ համամիտ եմ ձեր բոլոր նշված կետերի հետ, ինչ վերաբերում է Հայաստանի առհասարակ թվայնացման ռազմավարությանը։ Անշուշտ հասկանալի է, որ digital health-ը դա այնուամենայնիվ digital է, թեպետ health, հա, մենք արդեն խոսեցինք դրա մասին, դա հենց ամուսնությունն է թվայնացման և առողջապահության։ Տեսեք, դուք մեզ հրավիրեցիք կամ կոչեցիք, կոչ արեցիք հաշվի առնել Հայաստանի ընդհանուր digitalization strategy-ն։ Ես պիտի ասեմ, սա մենք ենք ձեզ կոչանում, և ոչ թե դուք մեզ։ Եվ հենց դրա համար ենք մենք խնդրում և հրավիրում, որ նաև ձեր նախարությունը մասնակից լինի այս գործընթացի։ Անշուշտ, հենց council-ի գաղափարը հենց դրանում է, Դավիթ ջան, որովհետև տեսեք, այս fragmentation-ը էլ այլևս պետք է չլինի։ Հենց դրա համար ենք մենք մի քանի անգամ դա շեշտել, digital health-ը դա միայն, և ես սա նույնիսկ ասեմ, և կշեշտեմ, կրկին կշեշտեմ, դա այն ոլորտը չէ, որ պիտի լինի միայն առողջապահության նախարարության հովանո ներքո, դա բացառվում է, դա պիտի լինի մինչ նախարարական վեր, ես նույնիսկ ասեի, նախարարական մակարդակով, և multidisciplinary, և այսպիսով, սակայն ինչ վերաբերում է ռազմավարությանը որպես մեկ միասնական փաստաթուղթ, ստեղ ես թույլ կտամ ինձ ձեր հետ ոչ թե չհամաձայնվել, այլ մի փոքր հասկանում եմ ինչ եք ուզում ասել, հա, ես կարծում եմ պետք է լինի հատուկ digital health-ի ռազմավարություն, անշուշտ, բնականաբար նա պիտի լինի համահունչ և պիտի և կարող է հանդես գալ նույնիսկ որպես որոշ ֆրագմենտ, հա, սակայն լինի առանձին ռազմավարություն հենց digital health-ի վերաբերյալ։ Կարծում եմ դրա հետ դուք էլ կհամաձայնվեք, ինչ վերաբերում է կրթական ծրագրերի, միանշանակ ձեր հետ համամիտ եմ, մագիստրոսական ծրագիրը անշուշտ է սկիզբն է, բայց բնավ ոչ ամբողջը, մեր նպատակները բավականին կարելի ասել դալիկոյի դուշի, անշուշտ մենք մտադիր ենք և բակալավրիատներ ստեղծել, անշուշտ մենք մտադիր ենք և պարտադիր ենք համարում ստեղծել նաև սերտիֆիկատային կուրսեր, որոնք պիտի անցնեն ըստ մեզ օրինակ ըստ իս և ըստ մեր կարծիքի յուրաքանչյուր առողջապահության ոլորտի աշխատակից, յուրաքանչյուր, սկսած մայրապետից և վերջացած հիվանդանոցային տնօրեններով։ Այս ամենը իհարկե նույնպես ներառված է այս մեր, այսպես ասած, հայեցակարգի մեջ։ Հա, և նաև դուք շատ կարևոր հարց նշեցիք, իհարկե դա հասարակությանը իրազեկելն է, public awareness, և դրա համար հատուկ մեր այս առաջարկվող այս framework matrix-ում և մեր առաջարկվող roadmap-ի կարևոր work block-ը պիտի լինի նաև, այո, public awareness և information campaign, info campaign, միանշանակ ձեր հետ համամիտը, որովհետև այսօր նույնիսկ ցույց կտամ ինձ ասել, ոչ միայն ոլորտ, նույնիսկ առողջապահական ոլորտի առողջապահության ոլորտում աշխատող մասնագետները, շատ-շատերը տեղյակ չեն digital health-ից, պարոն Սահակյան, էլ ուր մնաց մեր ընդհանուր հասարակություն, այսինքն մարդկանց պետք է ասել, առ այսօր
ինչպես դուք ասացիք 10 քանի տարի անց մեր ասոցիացիայի ստեղծելուց հետո չնայած մեր բոլոր effort-ները կարծում եմ եթե մենք հիմա դուրս գանք եւ Հայաստանի կենտրոնում 10 հոգի randomly հարցնեք փողոցում թե դուք եկեք digital health-ի մասին իսկ գիտեք Հայաստանում ինչ կա digital health-ի վերաբերյալ ես թույլ կտամ ինձ համոզմունքս հայտնել որ 10-ից առնվազն 7-8 երևի կասեն չէ համամիտեք այն հարկավոր է այդ ամենին չէ իհարկե շնորհակալություն ձեր կոմենտների համար այլ որևէ առաջարկություններ կոմենտներ agenda-ի վերաբերյալ եւ ծրագրի վերաբերյալ ծանր Professor Chaldikyan, դուք շշտեցիք շատ մի քանի անգամ, որ պետության ֆինանսավորումը շատ կարևոր է։ Ես ուզում էի ուղղակի ճնշեի ճշտեի foundation-ի մեջ պետական ներդրումների մասին, եւ եթե պետական ներդրումներ կան, ես կուզենայի հասկանալ, երևի ես լավ չնկատեցի կամ չկա լոբիական effort-ները, որ որովհետև մենք բոլորս հասկանում ենք, որ իդեպ մենք բոլորս հասկանում ենք, ինչ կան դա կարևոր է, բայց դա հեչ պարզ չի, եթե պարլամենտում կամ ուրիշները պետությունում կհասկանան, եւ որտեղ են իմաստ կա լոբի effort-ներ դնել road map-ի մեջ, թե չէ։ Շնորհակալություն, Լեռնիկ, կուզեք պատասխանել։ Այո, ուրեմն այսպես ես ձեր ուշադրությունը այստեղ հրավիրեմ, հենց մենք ճիշտ եմ տեսնում, policy change, national policy change, հենց մենք հենց management and stewardship-ի բարձրագույն այսպես ասած objective-ներից մեկն է աշխատել պետական մակարդակով ոչ միայն մեկ օրենքի շրջանակներում սահմանափակվել, որը 2020 թվականին եղավ, այլ բազմաթիվ ուղղություններով օրենքի օրենսդրության փոփոխությունները, որը քաջալեր են ոչ միայն բիզնես եւ ստարտափերի development-ը, այլ կրթական համակարգում ինչ փոփոխություններ պետք է լինի, որպեսզի օրենքը կարողանա աջակցի։ Դա հստակորեն մենք նշել ենք մեր management and stewardship-ի աշխատանքային բաժնում։ Ինչ որ գնումա կարծեմ PR-ի մասին էլ հարցացեցիք, թե մենակ պետական foundation-ի մասին, հա, foundation-ը տեսեք, ի foundation-ը սա հայեցակարգ է, սա նպատակ է, the foundation-ը չկա, foundation-ը նոր պետք է ստեղծվի, սա նախագիծ է։ Եվ թե ինչպես այս ամենը ինչ իմունքների վրա ինչպես է ստեղծվելու որտեղից են գալու investment-ները, ինվեստիցիաները, ըստ մեզ դա իհարկե պիտի լինի նաև պետական ինվեստիցիա, սակայն զգալի մասը մեր հիմիկվա, այսպես ասեմ, մտածելակերպը հետևյալն է, որ այդ ինվեստիցիաներին ու 3/4-ը, եթե ոչ ավել, առնվազն պետք է լինի տարբեր այլ ուրեմն մասնավոր եւ ոչ կառավարական ոչ պետական տարբեր մարմիններից, հա, բայց հարկավորեն խոշոր ինվեստիցիաներ, խոշոր ինվեստորներ են պետք։ Նու մեր Հայաստանի պարագայում, հա, ասենք խոսքը միլիարդների մասին բնականաբար չի գնանու, ոչ էլ երևի հարյուրավոր միլիոնների, սակայն տասնյակ միլիոններ առնվազն կարծում ենք պետք է ինիկատիվ ունենան, իսկ mid-term, long-term, նու mid-term sense ասենք perspective-ում Ну, եթե այսպես ասենք, Իսրայելը ներդնում է 700 միլիոն տարեկան, հա, digital health-ի մեջ, եթե մենք կարողանանք հասնել գոնե 100-150 միլիոնի, կարծում եմ ավետի ասած շանսեր կլինեն դագնացի Պիրիգնաց Իսրայել։ Այլապես իհարկե ոչ, այլապես բնականաբար դա ուղղակի բացառվում է։ Պարզապես բացառվում է, դրա համար ես մեր workshop-ի նպատակը նաև դա է, որովհետև եթե մենք հասկանում ենք, որ պետությունը չի պլանավորում կամ չի կարող կամ չունի կամ չի ուզում լուրջ գումարներ ոչ միայն չասենք ներդնի, հայթայթի օգնի մեզ բոլորս գտնենք այդ գումարները, ներդնենք, ասում ենք, չէ, մենք սրա փողը այսօր չունենք, մեզ ավելի անհրաժեշտ են, չգիտեմ, ներարկիչներ կամ այլ բաներ, հա, իդեպ նմանատիպ պատասխան մենք ստացել ենք 10 տարի առաջ, շատ պետական, շատ բարձր պաշտոնյայից, երբ ես առաջին անգամ իրեն ներկայացրեցի մեր ELF-ի հայեցակարգը,
Իսկ դա եղել է 2009 թվականին։ Շատ տարիներ առաջ նախքան Արմեդի ստեղծել են, նախքան նույնիսկ Էկենգի ստեղծել է եւ այլն։ Եվ այն ժամանակ այդ պետական պաշտոնյան ինձ պատասխանեց, ինչի հելթի մասին ես խոսում, ցավը տանեմ, մեզ մենք ներարկիչների ու պամպերսների կարիքն է։ Հիմա եթե նույն մոտեցումը լինելու է այսօր, ուրեմն մենք կարող ենք, ես այսպես ասեմ, այս workshop-ից հետո ժամը 6-ին իրար հետ, ասոր ասում են, մի բաժակ սուրճ խմել, իր ազայցից պատամա։ Եվ այս սաղ փագին, որովհետև կրկնում եմ, եթե պետությունը ամենա բարձր մակարդակով չասի, սա մեզ անհրաժեշտ է, այո, եւ սա պիտի անել, եւ պետությունը չասի, այո, մենք պատրաստ ենք սրա մեջ գումար ներդնել, ոնց որ մենք այսօր հասկանում ենք, որ պետք է գումար ներդրվի, ասենք, պետական անվտանգության մեջ, հա, դա անվտանգության հարց է, այսինքն հարց չի կանգնում, մենք փող չունենք կոպիտ ասած, չգիտեմ, դրոն առնելու կամ դրոն operator կարծելու, հա, պետությունը չի կարող ասել, մենք սրա համար փող չունենք, որովհետև գործը խոսքը գնում է existential հարցը, գոյատևման հարցը։ Հիմա նույն ըստ մեզ, մենք դրա համար ենք մենք սա շեշտում, որ digital health-ը just you know, կարելի ասել, դա նույնպես existential հարց է այսօր, որովհետև կրկնում ենք եւ կրկնելու ենք եւ կրկնելու ենք, որ եթե Հայաստանը, եթե հայությունը շանս ունի ինչ որ մի լուրջ դերակատարման 10 տարի հետո կամ 20 տարի հետո գլոբալ մակարդակով, մենք կարծում ենք եւ համոզված ենք, որ այդ շանսը տարվելու է միայն եւ միայն digital health ոլորտում կամ հատկապես digital health ոլորտում։ I think a foundation-ի վերաբերյալ կրկին այդ բոլոր հարցերը բաց են։ Մենք իրար հետ պիտի նստենք, որոշենք, մենք պիտի ներկայացնենք դա նախարարությանը, նաեւ նախարարների, բարեբախտաբար մենք ունենք նախարարությունների իհարկե շատ շնորհակալություն նախարարությունների ներկայացուցիչներ, ցավոք սրտի նախարարները, մենք ենթադրվում ենք իհարկե, որ սա կլինի բարձր նախարարական, որս նախարարների մակարդակով հանդիպում, փոխնախարարներ իհարկե շատ սխալ չհասկանաք ինձ, ընդհանրապես մենք ողջունում ենք ձեր ներկայությունը, սակայն նաև եւ իհարկե կարծում ենք եւ կոչ ենք անում, որպեսզի այս մեսիջները դուք նաեւ փոխանցեք բնականաբար նախարարներին, որպեսզի աշխատանքը անցնի առաջ։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն Չալտիկյան, ձեր այս վերջին մտքերի հետ կապված իմ մեկնաբանությունները տամ։ Մեր համակարգում առողջապահության նախարարությունում իմ գործընկերների մեջ չկա պաշտոնյա, որը չի գիտակցում թվայնացման դերը զարգացման ու առաջընթացի մեջ։ Վստահ եմ գիտեք, որ էլեկտրոնային առողջապահության ներդրումը մեր մոտ ինտենսիվ սկսվեց 2015, 16, 17 ու արդեն հիմա առանց դրա անհնար է պատկերացնել համակարգը, բայց դրա այսպես ասած օպերատիվ ու ասենց շատ ծանրակշիռ դերը մենք զգացինք նախորդ տարի 20 թվականին, երբ որ մենք այդ ապոկալիպսիսի ժամանակ այդ գործիքի շնորհիվ քաոսից խուսափեցինք, տվյալների քաոսից ու նաև կառավարման քաոսից։ Դա կովիդն էր, դա պատերազմն էր, երբ մենք այդ ամբողջ հոսքերը հիվանդների վիրավորների սկսեցինք կառավարել, դրա միջոցով դրա համար ուզում ասեմ մի տեսակ կպավ էլի ձեր ասածը ինձ, տենց իմ շրջապատում, իմ աշխատանքային միջավայրում տենց մարդ չկա, որը այս հեռանկարը չի գիտակցում, չի հասկանում դրա անհրաժեշտությունը կամ ակտուալությունը։ Այդքան եմ ուզում ասել, մնացածը ժամանակի, ռեսուրսի խնդիրները հիմնականը ժամանակն է, ռեսուրսն է, ռեսուրսը ֆինանսական ու նաև մարդկային ռեսուրսն էլ իր հերթին ուրիշ խնդիր ունի, իմպլեմենտացիայի մասով ամենադժվարը իմպլեմենտացիան է։ Մենք էլեկտրոնային առողջապահության գործիքը ստացվեց հաջող ներդնել, երբ որ մենք նրանք ապացուցենք ֆինանսավորման հետ։ Երբ որ բժշկական կենտրոնները, օպերատորները ֆինանսը սկսեցին ստանալ, երբ որ մուտքագրելու հետ կապեց, տվյալների մուտքագրման հետ, երբ որ դաշտը մնում է բժշկի կամ բժշկական կենտրոնի բարի կամքի վրա, մենք տեսնենք, որ այդտեղ միշտ չի, որ իրենք փայլում են իրենց պատրաստակամությամբ կամ նախաձեռնությամբ։ Այդքանը կարամ ասեմ, մնացածը արդեն քննարկելու ու
միասին որոշումներ կայացնելու հարցեր են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, շատ անչափ շնորհակալ եմ ձեր կոմենտի համար։ Ներողություն եմ հայցում, բնականաբար խոսքը չի գնում ոչ ձեր մասին։ Դրա համար չի ասում, առողջ կպավել։ Այո։ Բացասական բան մի տեսակ։ Դա մենք շատ լավ, շատ քաջատեղի ենք եւ գիտենք եւ ես անձնապես իհարկե ոչ ձեր հետ, բայց ձեր գոհեկաներից շատերի հետ զրուցել եմ, բնականաբար մենք հասկանում ենք, որ թե ձեր նախարարությունում, թե ձեր նախարարությունում, թե այլ նախարարություններում տվայնացման կարևորությունը շատ լավ գիտակցում են, սակայն, թույլ տամ ինձ ասել, սակայն, մենք այս ուրեմն նախաձեռնությամբ ուզում ենք, ցանկանում ենք խուսափել մի իրավիճակից, երբ, ինչպես դա ցավոք սրտի ես ուղղակի դրա համար ասեցի, պիտի ասեմ մեր փորձից ելնելով, այդպես եղել է բազմիցս, երբ մեզ ասում են շատ լավ է, շատ կարևոր է, գնացեք եւ աշխատեք։ Դա այսպես չի լինում, չի կարող լինել։ Իմ խոսքը հենց դրա մասին էր։ Ոչ թե շատ լավ է, աշխատ լավ եք անում, արեք, այլ եկեք, կարևոր է, անում մենք, ոչ թե գնացեք եւ արեք։ Պարզապես խոսքը սրա մասին էր, որ ոչ միայն գիտակցեն, այլ նաեւ ակտիվ աշխատեն, որպեսզի ձեր ասած մարտահրավերները լուծվեն, որովհետեւ կրկին, կրկին եւ նորից ենք դա համար կրկնելու հարգելիներս, այդ commitment-ը հենց դրա մասին է։ Commitment-ը դա միայն գիտակցել իհարկե չի, հասկանում ենք, բոլորը գիտակցում են, ես կրկնեմ, վարչապետի եւ փոխվարչապետի մակարդակով ենք մենք զրուցել այս ուրեմն նախաձեռնության մասին եւ դա հասկանում են բոլորը, թեպետ իհարկե այն գուցե կրկին թույլ կտամ ինձ ասել, եւ դա էլի մեջբերում կանեմ Բերտովան Մեշկուից, դա իմ գաղափարը չի, եւ բնավ թող չվերաբերվի ոչ մեր նախարարներին, ոչ մեր վարչապետներին, թող դա լինի, չգիտեմ, Գերմանիայի չանսլերին, թող դա վերաբերվի փոխնախարարներին, թող դա վերաբերի Գերմանիայի փոխնախարարներին, բայց այդ մարդը ասել է հստակ, այդ Բերտովան Մեշկուն, այդ դոկտոր Մեշկուն եւ մնացած բոլորը ուսումնասիրել են դաշտը, ասում են ժողովուրդ ջան, մոռացեք, չի կարող ձեր եւ այս նախաձեռնության հենց սկիզբը ինչ որ միտեղ եւ այդտեղից էր գալի։ Ինձ շատ այս նախաձեռնության հիմնադիրներից մեկը, ես իր չեմ նշի իր անունը, բառացի այսպես ասես, դու չմտածես հանկարծ, որ քու չափ գիտեն, թե digital health-ը ինչ է եւ ինչ է բերելու, ինչ կարա բերի Հայաստանին վաղն այսօրը, հազար ներողություն, նույնիսկ ոլորտի էլ եմ ասում, նիկավո նի խացիմ աբիդից, ընդունում ենք, որ դուք շատ քաջատեղիակ եք, գիտակցում եք, շատ ողջունելի է, որ մեզ պատրաստ եք աջակցել, խնդրում ենք ոչ թե աջակցել, այլ համատեղ աշխատել, և անդամակցել հենց այդ կաունսիլին, և համագործակցել բոլորի հետ, մենք մեզ տես ասոցիացիային տեսնում ենք ընդամենը որպես այս ոնց ասենք, հա, ոչ թե աջակցող, նույնիսկ այլ, եւ աջակցող իհարկե բնականաբար, ես անձամբ, ես ինքս բնականաբար ինձանից հասնող ամեն ինչ պատրաստ եմ անել, որպեսզի Հայաստանը digital health-ում զարգանա, ասոցիացիայի մենք հասկանում ենք, հա, եւ դրա համար ենք մենք ուզում ես ամեն ինչը ներկայացնել եւ ձեր հետ քննարկել։ Սա ասոցիացիայի ուժերից վեր բան է, ժողովուրդ ջան, ես դրա համար ենք մենք ասում, դա համապետական, եւ նույնիսկ ոչ համապետական, համահայկական պետք է պրոյեկտ դառնա բոլորի համար։ Այլապես ասում եմ, մենակ ասոցիացիայով, հա, մենք էլի մենք միշտ կարանք մեր workshop-ները անենք, մեր ես մագիստրոսական ծրագիրը կղեկավարեմ, ես կկրծեմ այդ մասնագետներին, միայն դրանով մենք ոչինչ չենք ասում։ Լեռնիկ ջան, դու էլի կոմենտ ունես, հա։ Հա, մի հատ ուղղակի արագ ուզում եի ասեի ձեր խոսքի վրա, որ բժիշկներին, այսպես ասած, incentivize them around electronic health records. Դա Լեռնիկին կապավ։ Ահա, դա ինձ կապավ, բայց ուզում եմ, հա, հա, որտեղ իրոք նաև մենք, ես նույնիսկ զրուցում եի հյուրերից մեկի հետ ընդմիջման ժամանակ, կարծում եմ շատ կարևոր է մեր փորձը կիսել տեղի մեր գործընկերների հետ այն առումով, որ չպետք է ենթադրենք, որ դրսերում ինչ-որ
իրանց համար իջել է այդ ռագիրը, իրանք արել են, որտեղ բոլոր հնարավորություններ եղել են, նույնիսկ ամերիկայի իրականության մեջ հենց այդ incentivizing բժիշկներին, դա այդ քաղաքականությունը, ռազմավարությունը, որ պետությունը գիտակցեց դա, ասենք մոտիկ 10 տարի առաջ պետական մակարդակով, ոչ մի տարբերություն չունի Հայաստանի բժիշկ ինչի պետք է անի այդ բանը, եւ դա մեր ուսերինա, որպես ես ինձ պետության մաս եմ կազմում որպես քաղաքացի, մեր ուսերինա, որ այդ հնարավորությունները ստեղծենք։ Բայց ինչ մի կետ էլ ուզում եմ ավելացնեմ պետական մարմինների ընդգրկման առումով, նորից զրուցում էի ընդմիջման ժամանակ մեր գործընկերների հետ, պետական մարմինների ընդգրկվածությունը հստակ կարող եմ ասել ամերիկայի մակարդակում դա տարիներվա process-ը, այսինքն միջև հասնում ես այդ ինչպես արմենի ասած լոբինգը, դա տարիներվա հարց է։ Մենք ունենք հնարավորություն փոքր ազգի մակարդակով, Հայաստանի մակարդակով անմիջական դարձնել այդ ամեն process-ը, it's like accelerating process, այսինքն մենք այդ տարիներվա դանդաղացումը հնարավորություն ունենք, այսպես ասած, շրջանցենք, դա շատ կարևոր, պետք է բոլորս գիտակցենք դա, նստելով նախարարների հետ խոսալով անմիջականորեն, դա մանավան մեր մարդը, մեր ներկան մարտահրավերները ի նկատի ունենով ռազմավարական, այսինքն սա digital health-ը ինքը էկոնոմիկայի հոսք է, մեր ռազմավարական հարցերը լուծելու, մեր զինվորների հարցերը լուծելու, որտեղ այդ գումարի հոսքը, այդ արդ երկրյա մեր մասնագետների պահանջը բարձրացնելու, մենք ուղղակի խնդիր ենք լուծում մեր ռազմավարական, ավել ասենք ռազմական ասենք խնդիրների եւ այլն։ National security հարց է, այսպես մոտենում։ Մենք միշտ շեշտում, որ Հայաստանը կարող է success story դառնալ digital health-ում, որտեղ ինչպես Լեռնիկ ասեց, հա, դա Գերմանիայում է եւ կա ԱՄՆ-ում է տևում, ասենք, եւ հասկանալի պատճառներով։ Դա էլ մենք որպես case study մեր ուսանողների հետ միշտ ասում, եւ ես ասում եմ, Ժորժան, ինչի՞ Գերմանիայում օրինակ դա տևեց 20 տարի, որովհետեւ հենց առաջինը, որովհետեւ դա նախ եւ Գերմանիան եւ ԱՄՆ-ն, որ հասկանանք եւ հիշենք, դա ֆեդերալ պետություններ են, իսկ ֆեդերալ մակարդակով, ֆեդերալ բանում շատ այսպիսի հարցեր շատ չեն հարցերը, որոնք լուծվում են ֆեդերալ մակարդակով, բայց տեսեք թվայնացումը իրանք նույնպես, ու դա ընդամենը տեղի ունեցավ մի քանի տարի առաջ, Մերկելը եւ իր կաբինետը որոշեցին եւ հասկացան, որ թվայնացումը, digitalization-ը դա ապագան է, եւ առանց դրա ոչ թե դա ապագան է, այլ ոչ միայն դա է ապագան, այլ առանց դրա ապագա չկա, նրանք էլ հասկացան մի քանի տարի առաջ, եւ այս հիմիկվա վերջի գնացող արդեն, հա, երևի կարելի ասել նախարարը Յենս Շպանը, որը նախարար դարավ 2019 է, եթե չեմ սխալվում, թվականին, նա ուներ այդ vision-ը, հասկանում եք, այ եկավ Յենս Շպանը, եւ 3 տարվա մեջ, ոնց որ ես ձեզ ցույց տվեցի, Գերմանիան նախավերջի տեղից թռիչկաձև աճեց առաջ, թռիչկաձև, որովհետեւ գիտեն մարդիկ կային, եւ արդեն իրանք չէին ասում ընդամենը, հա, մենք, հա, գիտենք շատ լավ է, բայց դե կներեք, փող չունենք, աշխատող չունենք, ես չունենք, այն ամեն ինչ ստեղծեցին արդեն, բերեցին Բունդեստագում այդ 28 օրենքը անցկացրեցին, միլիարդները սկսեցին ներդնել, 5 տարի հետո Գերմանիան արդեն նույն Գերմանիան չի լինելու, իսկ Գերմանիան այն երկիրն է, որտեղ միջև հիմա բաները, էպիկրիզները հիվանդանոց բանովա, ֆաքսով ա ուղարկում, ֆաքսով։ Էստոնիան, Էստոնիայի օրինակը։ Դրա համար մենք միշտ վերում ենք օրինակը Էստոնիայի, նույն Իսրայելի, որտեղ այդ ֆեդերեյթեդ բանը չկա, նաև Գերմանիայում հսկայական այդ լոբինգը Գերմանիայի հսկայական ուժեղա, տեսեք, բժիշկներն էին դեմ, չէին ուզում պացիենտների, իսկ Գերմանիայում որոշումները, բոլոր լուրջ որոշումները բժշկական ապահովության վերաբերյալ, ապահովության շուրջ եւ բժշկական առասարակ առողջապահության վերաբերյալ որոշվում է, իրանք էլ ունեն այս մեր առաջարկած կաունսիլի նման, ունեն մի հատ կաունսիլ, կոչվում է Gemeinsame Bundesausschuss, 9 մարդ են այնտեղ, որոնք ներկայացնում են հիվանդանոցներ, պետություն, ապահովագրական ընկերություններ, ապահովագրական ընկերություններում աշխատող բժիշկներ եւ պացիենտներ, եւ միայն իրանք են ընդունում այդ բոլոր, դրա համար է անհրաժեշտ նման խորհուրդ, եւ ասում եմ, Գերմանիայի համակարգը նա շատ կայուն է, բայց մենք եւ դա ենք նաեւ միշտ ասում, օրինակ մեր ուսանողներին ես միշտ ասում եմ, համակարգը սուպերկայուն է, բայց նաեւ սուպերկոնսերվատիվ է եւ սուպեր
inert. Հայաստանը inert չի, Հայաստանում եթե որոշվեց այսօր որ դա պետք է անել, 5 տարի հետո մենք իրոք ավետի ասած եւ Էստոնիային կանցնենք եւ Իսրայելին։ Հա Դավիթ ջան, բաներ ուզում ասի։ Ժողովուրդ, ինչ եք առաջարկում, հա, սենց իրար վրա սենց կոպիտ ասած չգցելով, հա, կառավարությունը էս պիանի ասոցիացիան, էս պիանի, էս պիտի չանի։ Դրա փոխարեն եկեք մի հատ այդ roadmap-ը եւ այս աշխատանքային պլանը, հա, մի հատ ուղարկենք, աշխատենք դրա վրա, յուրաքանչյուրս մեր գերատեսչությունում մի հատ քննարկենք, նայենք եւ կազմենք այդ եւ steering committee-ն եւ աշխատանքային խումբը, որովհետեւ բարձր steering committee-ն չի աշխատելու ընթացիկ հարցերի վրա։ Եվ սկսենք մի հատ այսպես այդ concept paper, red, green paper, white paper սարքել եւ անցնել առաջ։ Այստեղ կրիտիկական է շատ ֆինանսների առկայությունը։ Կրիտիկական է շատ ֆինանսների առկայությունը, որում ես չէի ուզենա այս ֆինանսը գնահատել ինչ-որ բանի փոխարեն, այլ լրացուցիչ, որովհետև ես մի չեմ ուզում շատ մաներ քննարկեմ դետալացված բանը ներարկիչն է կարևոր, թե սա, որովհետև յուրաքանչյուրն էլ կարևոր եմ համարում, բայց պետք է դա դիտարկել ոչ թե հարցության վրա, որնա կարևոր ներարկիչը, թե սա, այլ ներարկիչը իր տեղն ունի, սա իր տեղն ունի։ Եվ առանց բացառելու նրա կարևորությունը, հա, նրա ծավալները, նրա գումարները եւ այլն եւ այլ։ Ես էլ որպես պոտենցիալ պացիենտ լինելով։ Հա, թե մնացած ամեն ինչի կարևորությունը, ուղղակի խոսքը գնում է նրա մասին, որ մոբիլի գլայժը չեք զրսկելու էլի։ Այո, խոսքը գնում է նրա մասին, որ չհամանափակվել միայն ներակիցների կարևորությամբ, այլ գիտակցել նաև սրա կարևորությունը, թե չէ ներակիցների կամ եւ որ մնաց պապկերները։ Եվ անցնենք սրա ավելի առարկայական, այո, քննարկմանը եւ իրա ներդրման քայլերի բացահայտմանը հասկանալուն եւ ամեն դեպքում եթե ասում եք որ սա բիզնես է, իրականում պետք է ունենա իր տնտեսական գնահատականը, պետք է ունենա իր տնտեսական գնահատականը, որակական գնահատականներն էլ վերածելով էլի տնտեսականի, քանակականի, հա, այո, տեսնենք ինչ ենք անում, ոնց ենք աշխատում։ Բարի, ես առաջարկում եմ 10 րոպեանց միջում անենք, որից հետո ամփոփենք արդեն եւ ձեր ասած մի հատ էլ հարց ունենք։ Եվ մեր առաջարկած այդ կոնկրետ քայլերով։ Այո։ Եվ մենք մի, հա, նաեւ դոկտոր Դավթյանն էլ էր ուզում կարճ ինչ որ բան ասել, հա, հիմա հետո հիմա մենք խոսք տանք մեր մասնակցին, հա։ Ուզում եք դուք ասեք, դոկտոր Դավթյան, երևի դուք առաջինն եք, ես տեսա։ Ես ճիշտն ասած ուզում եի չնայած այդ հարցի մասին արդեն խոսել, քանի որ Էստոնիայի մասին օրինակ բերվեց, ուզում եի ուղղակի իմ փորձից ասեի, որ 2019 թվականին ես Էստոնիայում ոլորտի վերաբերյալ ծանոթանալու ստադի տուրի էին գնացել, ու երբ որ հարցրեցինք ներկայացնողին պետական հենց առողջապահության նախարարությունից էր, ասեցինք ինչու՞ն էր ձեր հաջողության գաղտնիքը, շատ կարճ ու հակիրճ երկու բան ասեց, ասեց այն, որ նախ որոշում էր կայացվել ու նախաձեռնություն եկել էր հենց նախարարությունից, որ պիտի դիջիտալիզացվի, երկրորդն էլ, որ շատ փոքր, շատ կոմպակտ նախարարություն ունենք, բյուրոկրատիան քիչ էր, այդքան բան ինքը պատասխանեց իրանց հաջողության գաղտնիքը, ու հիմիկվա առավելությունները նաև ուղղակի նշեց, որ եթե այն ժամանակ մենք հաջողեցինք ու այն ժամանակ միջին կոստը ինչ որ per patient նստում էր $100, հիմա մի դոլար, այսինքն հնարավոր է նույնիսկ անշուշտ քննարկելու չի, որ ծախս չկա, գումար չկա եւ այլ եւ այլ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն դոկտոր Դավթյան, խնդրեմ Արմենի։ Միացրաշի,
Հա, հիմա միացրած։ Երբ որ մենք իրանց հետ խոսում էինք, շատ պարզ էր, որ digital health-ը national security-ի ամբողջ transformation-ի մի մասն էր, որևէ տեղից մենք կարող ենք use case-եր վերցնենք ու օգտագործենք, դա ինչա։ Նաև նրանք խոսում էին ROI-ի մասին, հա, ինչ այդ ձեր ասած պրոֆեսոր Չալտիկյան 100-150 միլիոն դոլարը դնելը, ինչքան ROI կունենա դնողների համար։ ROI-ը չի լինի, եթե 150 դնես 5 տարի հետո կլինի, չգիտեմ, 750 կամ 1 միլիարդ, բայց ինչքան GDP-ն կավելացնի ու եւ ինչ փաստորեն ձեր ասած կոնկրետ համարների վրա, հա, բայց համարները իրանք խապուսիկ են, երբ որ դուք ասեք return on investment 500%, հա, դա չի նշանակում մի դոլարի վրա կստանաք 500 դոլար, հա, կամ 50 դոլար կստանաք, 50 դոլարի կամ 500 դոլարի քանակությամբ GDP, հա, այդպես պետք է նայել։ Կներեք, ես սինիկատի չունեի, երևի սխալ ասացի, դուրեմ բռնում եղավ, ոչ թե ես սինիկատի ունեին գումարները, որ ծախսելու է այս ոլորտում ինքը իր հետևից ինչքան շահույթ պետք է բերի, այլ ընդհակառակը իր տնտեսական էֆեկտիվությունը, օրինակ, ես պատկերացնում կարող սխալ եմ, ինձ բժիշկները կուղեն, ենթադրենք մի պացիենտի բուժման ծախսի ինչքանով կկրճատվի, կամ հիվանդությունների քանակը ինչքանով կպակասի դրա հետևից բերվող ֆինանսական ծախսերը ինչքանով կկրճատվեն, այսինքն բուժման արդյունավետությունը, որը որ իր հետևից բերում է, չգիտեմ, մահացելության դեպքերի կրճատման, որը էլի իր հետևից GDP-ը, բուժման ժամանակի կրճատում, որը իր հետևից էլի ինչ-որ Եվ այլն, այս կարգի բաները ես շատ ունեի, որ ինստիտուտը պետք է անպայման լինի։ Պարտադիր։ Ցանկացած կառավարություն որոշում կա, մենք նույն կայացնելու անհնար է որոշում կայացնել։ Եվ նման հետազոտություններ արվել են նաև այն երկրներում, որոնք ներդրել են կամ հիմա գտնվում են ներդրման բանում, փուլում, հա, նույն McKinsey-ն օրինակ նույն Գերմանիայի համար էլի տենց դրել, այ ձեր ասածի պես կետ առ կետ հաշվարկեն արել։ Եվ պրոգնոզ են արել, որ օրինակ Գերմանիայում, որի ընդհանուր առողջապահության բյուջեն կազմում, ոչ թե բյուջեն, այլ ծախսերը ամբողջ կազմում են GDP-ի 11.7%-ը, շուրջ 400 միլիարդ եվրո, իրանք հաշվարկել են, որ այդ թվայնացումը ISSSSS բաները, եթե անեք, դա կպակասի մոտ 10%-ով, այսինքն դուք կխնայեք մոտ 20 մոտ 40 միլիարդ եվրո։ Համեցեք։ Ես իրականում հենց ես էլ արձագանքելու էի, ուղղակի ասումա բանը, շապատուրփատի չուտեկա։ Առողջապահության թվայնացումը իր բենեֆիտներով այնքան ակնհայտ լավ երևույթ է, որ շատ լավ կլինի, որ տես կետերով չափած, թե X ներդրումը ինչքան պրոֆիտ կբերի, լավ կլինի, բայց եթե չկա է, նույնիսկ իր ինքնանպատակ թվայնացումը նույնիսկ առելի մեծ էֆեկտ կարող ունենա հենց ռեսուրսների օպտիմալացման մասով, ռեսուրս կադրային, ֆինանսական, այդտեղ երկու ֆինանսական ռեսուրս կա, մեկը պետության կողմից ծախսվող ռեսուրսների օպտիմալացումն է, մյուսը քաղաքացու գրպանից ծախսվող ռեսուրսների օպտիմալացումն է։ Լիքը պրիմիտիվ կենցաղային օրինակներ կարամ բերեմ, թե ինչ անհարմարություններից կարան մեր քաղաքացիները խուսափեն, երբ որ իրանք ամբողջությամբ այդ համակարգի մեջ ինտեգրված լինեն ու իրանք առողջապահական ծառայությունները կազմակերպեն այդ թվայնացված շղթայի այդ համակարգի մեջ։ Ինչ վերաբերում է մեր անվտանգության մասով հարց հնչեց, հպարտության մոտ բանը ուզում ասեմ, որ պատերազմի ժամանակ այդ կիբեր հարձակումների աննախադեպ մեծ ծավալ կար ու մեր էլեկտրոնային առողջապահական համակարգը եզակենայից է, որը մինչև վերջ մնաց անխոցելի, բազմաթիվ փորձեր են եղել, բազմաթիվ հարձակումներ են եղել, բայց մինչև վերջ ինքը մնաց անխոցելի, այնտեղ մի դրվագ եղավ, եթե չեմ սխալվում, ինչ որ կովիդ հիվանդների ցանկ էին իրանք ձեռք բերել, բայց այդ եղել էր զուտ նրա պատճառը, որտեղ այդ աշխատողը գնացել էր տնից իր անձնական մեյլից ինչ որ ֆայլեր էր ուղարկել ու իր անձնական մեյլն էին կոտրել, ոչ թե մեր էլեկտրոնային առողջապահական համակարգը,
այդ մասով ուզում ասեմ մի անգամ պատերազմի միջով անցել ենք ու պատերազմով մեզնից չէր կներես Գևորգ ջան այդ մեզնից չէր ես ասացի որ հավաքակից ինչ որ մի հատ էքսել էր ինչ էլ լրի ուրիշ թեմա էր արմելից չէր ավը այդ է յացում ավը ջան դեզ էի պատկանում մեզնից չէր հա հա չէ հա հա Չէ, ես էդ էի ասում Ավետ ջան, որ ինչ որ աշխատող տանից անձնական մեյլից բաներ ուղարկե, դրա համար համակարգը անխոցելի է մնացել, մինչև վերջի պահը էդ էի ասում, երևի լավ չի լսվել։ Այսքանը կարամ ասեմ, ինքը միանշանակ անքննարկելի լոկալ առողջապահության մասին է խոսքը, գլոբալ թվայնացումը, չգիտեմ ինչ ստորջերյա քարեր ունի, չեմ կարա դատողություններ անեմ, բայց լոկալ առողջապահության մասով մենք արդեն փորձ ունենք մի քանի տարվա ու իր էֆեկտ անգնահատելի է, ես որ հիշում եմ, օրինակ մի 7-8 տարի առաջ մեր մոտ ինչ էր տիրում, հիմա ինչ է կատարվում, չգիտեմ, էլի սարեր ձորերը, ընդհանրապես համեմատելու բան չկա ու պերսպեկտիվաները զարգացման անսահմանափակ են երևի, իսկ այդ մնացած էֆեկտները, որ այդ դատան հավաքվի ու արդեն ինքը ինչ-որ կոմերցիոն նպատակներ հետապնդի, այդ որպես երկրորդական, երրորդական էֆեկտ է իրան պետք նայել, պետք չի այդ ստավկան դնել հենց դրա վրա, որ մենք ինչ-որ կոմերցիոն կոմպոնենտ ունենանք, առաջինը մեզ պետքա որպես պետություն կարծում հետաքրքրի մեր առողջապահական ծավալները սպասարկել, հետո նոր արդեն որպես հետևանք կարելի է քննարկել նաև այդ դատաները մոնետիզացնելու արդեն մասերը։ Հա, շատ բարի, շնորհակալություն, շնորհակալություն։ Հա, նում իմ կարծիքն է, որ պետք է իհարկե զուգահեռաբար մտածել և սրա մասին, և նրա, Գևոր ջան, հենց դրա մասին ենք մենք խոսում։ Ոչ միայն պետության և ոչ միայն կրկին, նորից պետք է կրկնեմ, շատ ներողություն, որ կրկնում են նույն գաղափարը մի քանի անգամ, բայց նորից պիտի կրկնեմ և ելի ենք կրկնելու, խոսքը գնում է ոչ միայն հանրային առողջության և հանրային առողջապահության մասին, Գևոր ջան, բնավ ոչ, հենց դրա մասին ենք մենք ասում, որովհետև խոսքը գնում է ընդհանուր երկրի ազգի զարգացման եւ այլն։ Համաձայն եմ ձեր հետ։ Ես ոչ թե ասում եմ ժամանակագրորեն մեկը մեկից հետո, արդի։ Բնականաբար իրանք զուգահեռ գործընթաց են, ուղղակի ուզում ասեմ, մեր որպես, ну, չասեմ պետություն, ասեմ որպես լոկալ առողջապահական համակարգ, մեր նպատակը մեր առողջապահությունն է։ Անշուշտ։ Որի որ թվայնացումը ապրիորի վերելու է ձեր ասած մնացած հետևանքները, իրանք զուգահեռ են լինելու։ Ես ուզում եմ մեր նպատակները, մեր մոտիվները, այսինքն առողջապահության նախարարությունը մոնետիզացիայի մասին չպետք է մտածի, ասած դա։ Բնական է, ես դրա համար էլ մենք ասում ենք, որ ոչ միայն առողջապահության նախարարությունը պիտի մասնակցի այս նախաձեռնությանը, այլ նաև բիզնեսները, ինվեստորները եւ այլն։ Ահա, տիկնակ եւ պարոնակ, ես քանի որ մեր ժամանակը արագ է անցնում շատ եւ մեզ մնում է ընդամենը երևի մի քիչ ժամ, ես ուզում եմ հարցնեմ ձեր կարծիքը, ինչպես եք կարծում, աշխատենք շարունակել աշխատել մինչև 6-ը, թե հիմա ընդմիջում անենք, հետո 15 րոպե մնա, ինչպես եք տրամադրված։ Ընդմիջում անենք։ Շատ լավ, այդ դեպքում ես հրավիրում եմ 10 րոպե, 10 րոպե ընդմիջում։ Եվ մենք կրկին ստեղ հավաքվենք ոչ ավելի ուշ, քան 5-ից 45 րոպե, այո, մեր այսպես ասված վերջնական արդյունքները քննարկելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, որ դեռ մեր հետ եք, չնայած շաբաթ երեկոյան, չնայած եղանակը, որը պահանջում է Երևանից դուրս գտնվել, եւ նաեւ իհարկե շնորհակալ ենք Zoom մեր online մասնակիցներին, որոնք նույնպես գրեթե ամբողջ օրը կարելի ասել մեր հետ են, հետևում են։ Եկեք փորձենք կարճ ամփոփել մեր այսօրվա աշխատարանը։ Մենք նաև փաստաթղթերից, որ այսինքն փաստաթղթերի նախագծերից, որ ներկայացրել ենք, նաև մենք առաջարկություն կար, այսինքն եւ կա առաջարկություն, որպեսի մշակվի եւ ստորագրվի այսպիսի մի փաստաթուղթ, որը մենք անվանեցինք նախնական էլի, այսպես անվանեցինք Ministerial Declaration, նախարարական, նախարարային
հրճակագիր, թվային առողջապահության թվային առողջապահության ոլորտը զարգացնելու վերաբերյալ կամ այս նախաձեռնության վերաբերյալ. Մենք ցանկանանք նաև իհարկե նախ եւ առաջ մեր պաշտոնյա գործընկերների նախարությունների ներկայացուցիչների կարծիքը լսել սրա շուրջ. Ի վերջո իհարկե մենք կարող ենք նմանատիպ հրճակագիր ստորագրել մեր մենք մեզանով, այսպես կարելի ասել, հա, որպես digital health workshop-ի մասնակիցներ, որը կլինի մեր հիմնական, այսպես ասած, ռեզոլյուցիան։ Ու գաղափարը հետևյալն էր, հա, իհարկե գաղափարը այն էր, որ բարձր, այսպես ասենք, հա, կառավարության մակարդակով ստորագրվի, բայց ոչ միայն կառավարության ներկայացուցիչների կողմից, այլ նաև ոչ կառավարական կազմակերպության ներկայացուցիչների կողմից։ Ինչ եք կարծում, հարգելի նախարարությունների ներկայացուցիչներ, հնարավոր է կամ նպատակահարմար եք գտնում նման փաստաթուղթ մենք ընդունենք կամ կառավարությունը ընդունի կամ խնդրեմ ցանկացած կարծիք most welcome խնդրեմ տեսեք այս հարցը մենք նախարարությունը քննարկեցինք իրականում ներկայումս մշակվում է քննարկվում է կառավարության ծրագիրը որի մեջ առավել եւս այդ որոշ դրույթներ դրույթների մեծամասնությունը կարելի ասել այս կամ այն կերպ արտացոլված են եւ իրավաբանների այսպես ասած պրոֆեսիոնալ կարծիքով նախարարությունների կողմից միատելը ասենց հրճակագիր ստորագրելը անիմաստ է որովհետեւ կառավարության ծրագրի մեջ որը չեմ կրկնում որոշ բաներ արդեն ներառված են եւ որոշ դրույթներ նույնիսկ ընդունված են կառավարության ծրագրից դուրս էլ այսինքն սա հավելյալ ինչ-որ մի փաստաթուղթ է ստացվում որը իր ուժով ավելի թույլ է քան թե այն ինչը որ նախկինում ստորագրված է եւ ուստի կորցնում է իր նպատակահարմարությունը հարցուն կարծիքի համար կպատասխանենք անշուշտ որևէ այլ կարծիք կամ կառավարության ներկայացուցիչներից, չգիտեմ, Գևորգ կամ, հա, ամեցեք, եթե կարծիքներ ունեք։ Ես ճիշտն ասած, գուցե ուղարկել եք, բայց մեր մոտ էս փաստաթուղթը չի քննարկվել, հուշագիրը չի քննարկվել, կարծիք չեմ կարա, հենց ընդհանրապես կարծիք չունեմ դրա մասին, բայց ինձ գործընկերների հետ կողմ եմ, որ պետք է բազմակողմանի նայել ու մի հատ էլ իրավական տեսակետից նայել, որ դուպլիկացիա չլինի կամ ինչ-որ հակասություններ չլինեն։ Արդեն ավելի աշխատանքային կարգով կքննարկենք կարծում եմ։ Գնություն։ Ես առաջ անգամ առիթ ունենում խոսալ, ես էկոնոմիկայի նախարարությունն եմ ներկայացնում, պատասխանատու եմ նորամուծությունների, տեխնոլոգիաների առևտրայնացման այդ մասով, դրա համար այս թեմայում ես եմ։ Կոնկրետ ես էլ մեր իրավաբանին գրեցի կարճ տեքստ, ինքը ասեց իրականում այս process-ը պետք է գա օֆիցիալ հայտով նախարարություն Մալբրի համակարգով, այսինքն մենք դիտարկենք պատասխան կգա, այստեղ տեղում իրավունք չունենք, բայց մենք փակ բաժնետ իրական ընկերություն ենք շուտով դառնալու կոնկրետ այդ կենտրոնը, որը պատասխանատու է նորամուծությունների ու ձեռներեցության աջակցման ու արդեն որպես ՓԲ-ը կոնկրետ այս պրոյեկտի իրականացումում, եթե ինչպես ասում եք, ստարտափեր են ծնվելու, մեր մասով մենք պատրաստ ենք հուշագիր համագործակցություն ստեղծել, որտեղ մեր տեխնոլոգիաների առևտրայնացման գրասենյակը կօգնի ստարտափերին առևտրայնացնել, այսինքն ճիշտ ասա պետական կարևորության պրոյեկտը ինչպես նշվեց, բայց մենք պատրաստ ենք որպես էկոնոմիկայի նախարարություն խթանել, որ դա նաև առևտրայնացվի, այսինքն տնտեսական մասով պատրաստ ենք համագործակցության։ Լավ, փայլուն է, շատ շնորհակալություն, շնորհակալություն։ Նու հուշագրի հարցով ես կարծում եմ մենք երևի համատեղ կգանք հետևյալ որոշմանը։ Հուշագրի կրկնեմ, հուշագիրը մենք կազմել ենք ընդամենը բնականաբար որպես draft, հա, որպես մի նախագիծ։ Հասկանալի է, որ հուշագիրը, եթե պիտի ստորագրվի նախարարությունների կամ այլ առասարակ կառավարության ներկայացուցիչների կողմից, ես այնուամենայնիվ թույլ տվեք, պարոն Սահակյան, մնամ իմ կարծիքի, ես կարծում եմ, որ անշուշտ հասկանալի է, ինչպես մենք արդեն նշեցինք, դրա մասին խոսվեց,
հասկանալի է, բնական է եւ մենք հաջողակ ենք, որ կառավարական ծրագրերի ընդհանուր ծրագրի մակարդակով կա ներառված է նաեւ digitalization-ը, իհարկե, թվայնացումը, թվային տեխնոլոգիաների զարգացումը, սակայն կրկին սա կլինի մեր իհարկե մեր առաջարկությունը, մեր կոչը կառավարությանը, այնուամենայնիվ դիտարկել նմանատիպ հռչակագիր resolution կամ ինչպես դա մենք անվանենք, հուշագիր դիտարկել նման հուշագրի ստորագրությունը հատուկ հենց digital health-ի վերաբերյալ, որտեվ անկեղծ ասած, խնդրեմ correct me if I'm wrong, ես չգիտեմ կառավարության ներկա նախագծի մեջ օրինակ կա այդ սահ council-ի բանի ստեղծումը եւ այլ եւ այլն, հա, ընդհանուր որպես հուշագիր, ընդհանուր որ գաղափարը թվայնացման կարևորագույն է եւ կառավարությունը աշխատում է թվայնացման վրա, անշուշտ հասկանում ենք մենք կա, սակայն տեքստում այս հռչակագրի մենք նախատեսում ենք նաեւ մի քանի ավելի առարկայական կամ դերույթներ, հա, որ կառավարությունը, այո, ճանաչելով կարևորությունը, հայտարարելով ուրեմն պատրաստակամությունը, նաև պատրաստ է աշխատել այս ներդրման փուլի վերաբերյալ եւ այլ եւ այլ։ Մեծ սիրով մենք այս փաստաթուղթը իհարկե նաև պետական համակարգով կմուտքագրենք, կարծես արդեն high-tech նախարարության Mulberry of Inc-ը կարծեմ արդեն նստել է, ես ստացել եմ, նա առողջապահության նախարարության հետ եղել է ինչ որ հետ back and forth մի քանի նամակագրություն եմ ստացել, ոչ շատ, այսինքն հասկանալի, բայց այնտեղ ասում էին ինչ որ նախարարության նախարարի համար պետք է նաև ինչ որ գրություն գրել, ես երկրորդ անգամ ուղարկեցի, նաև կից գրեցի իմ կից ուղարկեցի նաև իմ ամենաառաջին հրավերը Տիկին Ավանեսյանին workshop-ի վերաբերյալ։ Մի խոսքով դեռ ես ոնց հասկանում եմ, նա չի նստել, Գևորգ, մենք ձեր հետ կաշխատենք երևի, եթե դուք դեմ չեք համատեղ, փորձենք այնպես անել, որ ի վերջո այս հուշագրի նախագիծը հասնի նաև պետական համակարգ, նստի նաև ձեր Mulberry-ի մեջ, ես ճիշտ եմ հասկանում, բոլոր նախարություններ դա առանձին-առանձին պիտի ուղարկվի, թե բավական է միտեղ Mulberry-ի մեջ, այ տեսեք, էլի մենք integration-ի մի քիչ խնդիր ունենք, չէ՞։ Եվ շատերություն Լեռնի ջան, դա կանենք եւ իհարկե կխնդրենք ձեզ որպես արդեն դիտարկելով որպես մեզ համախոր գործընկերներ, իհարկե կխնդրենք, ես ամենայն դեպս ունեմ խնդրելու փորձել այդ նմանատիպ փաստաթուղթ մշակել, ձևափոխել կամ չգիտեմ լրիվ նոր տեքստով ի հայտ գալ, բայց այնուամենայնիվ փորձել լոբինգ անել համապատասխան նախարարներին, որպիսի այնուամենայնիվ հուշագիր ստորագրվի, սա կլինի իմ խնդրանքը, ամենից։ Ինչ հա տալու ձեզ է ստորագրված հուշագիրը մեզ, հա, ինձ անձամբ, ոչինչ, կամ գործին ինչ հա տալու, գործին նախաձեռնությանը դա տալու է այն, որ մենք ունենանք ստորագրված պաշտոնական փաստաթուղթ, որտեղ ֆիքսվելու է, որ մեր կառավարությունը պատրաստակամություն է հայտնում եւ ընդունում է այս ուրեմն մոտեցումները, համամիտ է մեր մոտեցումների հետ, կամ առաջարկում է որևէ այլ մոտեցումներ, բնավ ես չեմ ուզում դա հնչի այնպես, որ այն ինչ որ այստեղ գրված է պետք է ընդունվի, թող դա լինի որևէ այլ, սակայն կարծում ենք սրա կարևորությունը մենք գնահատում ենք բարձր, եւ ոչ միայն մենք, պարոն Սահակյան, կրկին ես ուզում եմ շեշտեմ, որ սա բոլոր այն քայլերն են, որոնք խորհուրդ են տրվում նաեւ միջազգային կազմակերպությունների կողմից, հա, որ ինչ կարծում եք դա բացարձակապես նպատակահարմար չի, ես challenge կանեմ ձեր կարծիքը եւ ցնում եմ գործի հաջողության այս փաստաթուղթը ոչ մի ձևով չի ազդելու հաջողության վրա, ասեմ ինչի, որովհետեւ եթե մենք պատրաստական ենք, իսկ ես ոնց տեսնում եմ, մենք ելենք պատրաստական մարդաշապահության նախարարությունն էլա պատրաստական, հա, գնամ ճանաչում ենք, հայտարարում ենք, կարող ենք, պատրաստական ենք, կարող ենք, ինչու ոչ։ Հիմա
Եթե պատրաստական ենք, ինչու՞ չհայտարարենք դա։ Որովհետև ես ավելի շատ հակված եմ նրան, որ մենք արդյունք տանք, իսկ արդյունքը կարող է լինել հայեցակարգը, որ մշակենք, այն հայեցակարգը եկեք հաստատենք բոլորով։ Ահա։ Որովհետև եթե այս բոլորին պատրաստ չենք եւալ, ինչքան ուզում եք թուղթ ստորագրենք, չենք անի։ Անշուշտ, բայց սա դեկլարատիվ բնույթի փաստաթուղթ է, որը ընդունված է ողջ աշխարհում, Դավիթ ջան, ես ուղղակի չգիտեմ, չեմ կիսում ձեր սկեպսիսը նման փաստաթղթի վերաբերյալ, անշուշտ ես հասկանում եմ, որ հարճակագիր ստորագրելով միայն չի նախաձեռնությունը առաջ գնա, հա, driver չի, մեծ կոպիտոսը ստիպելու, հա, որ մենք անենք այս գործը։ Պարոն Սահակյան, մի բան ասեմ։ Մեզ գուցե չէ, ասեք լեռնի։ Չէ, ոչ միայն սա փաստաթուղթը ստիպողացնող է, ինքը հստակեցնում է ինչ նա կամքը, ինչի վրա ենք մենք կամք ցուցաբերում։ Կամքի հարցը չի, որ չենք ասում դու կամք չունեք, բոլորը են վեր, բայց դա բերումը հստակեցնում է մենք ինչի վրա ենք համաձայնվում։ Այս 4 կետերը բոլորով խոսացել ենք, there is consensus, there is համաձայնություն, որ ուզում ենք այս 4 կետը երբ ապագա 6 ամսում, ապագա 10 տարում։ Ավելի հստակեցնում է։ Ոչ մի ձևի, ոչ կամքա թելադրում եւ ընդհանրապես declaration-ները օրենքով, այսպես ինչպես որ դուք ասացիք, օրենքով իրանք պարտադրվող թղթեր հիմնականում չեն։ It's կամքի հստակեցումն է որոշ կետեր եւ կարող են։ Այո, it's more symbolic, but it's more concrete։ Եվ մի բան էլ շատ փոքր, բայց ըստ մեզ շատ կարեւոր, սա նաեւ կարեւոր է PR-ի տեսակետից, Դավիթ ջան, որ սրանով արդեն մենք կարող ենք ցույց տալ նաև ինչու է սա կարևոր ըստ իս որն է կարևորությունը նման հրճակագրի, որովհետև տեսեք, խոսքը գնալու է մեծածավալ ինվեստիցիաներ ներգրավելու մասին։ Հիմա այդ պոտենցիալ ինվեստորը կլինի դա ինչ որ հայկական կամ հայաստանյան կամ արտա հայաստանյան խումբ, կլինի դա օրինակ մեծ ընկերություն, օրինակ Microsoft կամ Google-ը, տեսնելով նման հուշագիր, որը ստորագրված է կառավարական բարձրագույն մակարդակով, ես կարծում եմ, դա նաև ինվեստիցիա բերելու եւ մարդկանց ցույց տալու, որ Հայաստանի եւ պետական մարմինները նաեւ ոչ միայն ասոցիացիան, ոչ միայն ՍԱ կամ ՆԱ կամ եւ այլ, ոչ միայն փող նախարար, ասենք Դավիթ Սահակյանը, որը կարող է օրինակ այսօր փոխնախարար է, բայց օրինակ 20 տարի հետո էլ այլևս փոխնախարար է, կամ ու Հիվան, մենք բոլորս Հիվան ենք եւ կլինենք, հա, խոսքը դրա մասին է, որ ցույց տալ եւ նաեւ արտաքին աշխարհին էլ ցույց տալ, որ տեսեք, Հայաստանում բարձրագույն մակարդակով գիտակցում են եւ ուզում են եւ հասկանում են, որ սա պետք է Հայաստանին, կամեն այսքան այդ դեպքում առաջարկան են թեզա PR ինստրումենտը, ինվեստիցիա ներգրավելու ինստրումենտը, իր վրա լուրջ աշխատել, որովհետև այս ֆորմատով պարզապես ինքը չի կարա ծառայի նպատակին, այն նպատակներին, որ դուք հիմա բարձրացնեցիք։ Սիրով։ Այո։ Սիրով, եւ հենց այլ մեր առաջարկությունն է։ Քննարկենք, անշուշտ։ Այո, exactly, manifestation of the manifest, այո։ Ես իմ կարծիքը, եթե կարելի է, իմ գործընկերներին եմ ասում, ընդամենը մեր բարի ցանկությունների արժանագրությունն է, որը որևէ պարտավորություն չի առաջացնում, ես ոնց հասկանում, ուղղակի մեր գործընկերներին ավելի լրացուցիչ կոմֆորտ, լրացուցիչ ինչ-որ ապահովության զգացում առաջացնում, եթե մեզ չի մոտիվացնում, գուցե իրենց է մոտիվացնում, ես դեմ չեմ, ինչ-որ պրինցիպիալ բան չեմ տեսնում հուշագիր ստորագրելու, ուղղակի նորից եմ գրկնում, հատ ուսումնասիրենք, հղկենք, քննարկենք, անշուշտ ընդենց կետերը ամրագրենք, որոնք ինչպես են գործընկերս ասած իրատեսական են, որ ինչ-որ ֆանտաստիկայի ժանրից բաներ չգրենք, հետո չիրագործենք էլ։ Հա, նո կարծում եմ մենք բավականին իրատեսական կետեր ենք մցրել, բայց այնուամենայնիվ, ինչպես ասացին Գևոր ջան, պատրաստ ենք դա քննարկել, ես դրա համար ասացի, սա ընդամենը այն ամենաառաջի դրաֆտն էր, որ ինչ որ մի բան ունենանք, որի շուրջ, որի վրա կան, բարձա, նա վերջնականացված չի, բնավ։ Ես իհարկե ուսումնասիրել եմ սա գրելուց առաջ, չգիտեմ, մի տասնյակ, մի քանի տասնյակ տարբեր հրճակագրեր, այդ թվում ոլորտին վերաբերող, սակայն քաջ գիտակցելով, որ ի վերջո դա հենց մենք դա ենք ուզում ասել,
մենք չպիտի լինենք միայն այս տեքստը մշակողները, դա կառավարության հենց գործն է, ձեր հուշագիրը դա պետք է լինի, ոչ թե ասոցիացիայի։ Մենք սիրով կմիանանք, կարող ենք նաև ստորագրել, եթե դա, եթե նման գործառույթ կա, որ նաև ոչ կառավարական մարմինները ստորագրեն, բայց այնուամենայնիվ դա պետք է իհարկե վերջնականապես մշակվի կառավարության։ Okay, շատ լավ։ Ինչ վերաբերում է կենտրոն եւ խորհուրդ, ստեղ ինչ մոտեցումներ կարող ենք ունենալ։ Օրինակ ինչ քայլեր, 1 2 3, ինչպես հիմնադրել օրինակ այդ նույն council-ը կամ նույն կենտրոնը կամ foundation-ը։ Ինչ առաջարկություններ կարա ինձ թվում է դա պետքա բխի հայեցակարգից, հայեցակարգը մշակվի ուտեղ ինշուրձը նկարագրվի այդ իրանց գործառույթները, իրանց դերակատարությունը, հետագա մի հարկ է այդ ամեն ինչը կկանակարֆի, կանակարքերը կմշակվի յուրաքանչյուրի, բայց ինձ թվում է դա դեռևս դրա մասին խոսելը շուտ է, դա հայեցակարգից է բխելու։ Դամ կրկին չհամաձայնվել, ներողություն եմ հայցում, որովհետև մենք ուզում ենք խուսափել հավքիթի եւ հավի այս խնդրից, Դավիթ ջան, որովհետև տեսեք, մենք մեր ուժերով իհարկե հասկանալի է, որ ցոր ինչպես ասում են, նագոլում ենթուզիազմի, հա, լրիվ voluntarily մշակել ենք հետեւյալ փաստաթղթեր, սակայն հայեցակարգը, լիարժեք հայեցակարգ եւ roadmap ստեղծելու, գրելու, մշակելու համար արդեն իսկ անհրաժեշտ է որոշակի, այսպես ասենք, ներդնում, որոշակի capacity։ Դա պիտի լինի մեկ մշտական առնվազն, մեկ մշտապես աշխատող, full-time աշխատող, հա, մարդ, expert, որը գրելու է, ոչ թե expert, այլ հայեցակարգը, այսպես ասենք, ցանկալի է իհարկե նաև որ expert լինի, բայց դա պետք է լինի մարդ, որը գրելու է, դրա համար պետք է փոքրիկ մի հատ թեկուս office, դա կարա virtual office լինի, դրա համար պետք է 1-2 աշխատող, նաև աջակից աշխատող, մենք իհարկե որպես փորձագետներ կնպաստենք այդ աշխատանքին, սակայն մեկն ու մեկը պետք է դա անի, Դավիթ ջան, սա է հարցը։ Եվ դա ըստ մեզ դա պետք է լինի full-time աշխատող, հենց դրա համար ենք մենք ասում, որ սկզբից հակառակը, հենց դրա համար մենք ուզում ենք սկզբից այս workshop-ը կազմակերպել, հետո արդեն ստեղծել այդ հենց այդ կենտրոնը եւ council-ը, եւ կենտրոնը հետո նոր պիտի մշակի այ լիարժեք հայեցակարգը։ Մենք այսպես ենք տեսնում զարգացումը։ Այդ ուրեմն ըստ ինձ պետք է քննարկվի բոլոր գերատեսչություններում, որովհետև անկեղծ ասած ես դեռևս չեմ պատկերացնում դա ոնց է արվելու կամ ով է անելու, որովհետև այդտեղ ownership-ի հարց կա, ինչ որ մեկը, ասես կոպիտ ասած, մեկը պետք է անի, մնացածը ուսումնասիրեն տան կարծիք, հետո այդ կարծիքներով խմբագրվի, հավաքագրվի, եւ այն դուց այդ իտերացիաները պետք է ասի, բայց ինչ որ միտեղից պետք է սկսվի։ Այդ որտեղից է սկսվելու, ես չեմ պատկերացնում դեռ։ Եվ եթե այդպես հարց կա առավել եւս, երևի թե դա կարիք կա այս հուշագրի շրջանակներում նաեւ ներառել, ներառած է։ Ու ձեր ասածը արդեն գալիս է բյուջեի խնդիր, որը էլի seed funding։ Էլի խնդիրը պետք է քննարկվի, թե որ գերատեսչության բյուջեի հաշվին է դա լինելու։ Պետք է քննարկվի, չեմ ասում։ Ես կարծում եմ բյուջեի մասին խոսալը շուտ է, որովհետև կարա աշխատանքների մի մասը առանց ինչ-որ լրացուցիչ, այսինքն սկզնական փուլը, եթե ինչ-որ քննարկումներ անենք, ինչ-որ երկարաժամկետ որոշումներ կայացնենք, հիմա եթե այնտեղ խորհուրդը օրինակ ինչ բյուջեի մասն է, թեպետի խորհուրդ լինի։ Դե խոսքը գնում է նրա մասին, որ պետք է աշխատող, որ այդ հայեցակարգը գրի, մշակի, ինչ-որ գրասենյակ, երկու աշխատող, արդեն հիմա դա կամ պետք է ինչ-որ մի գերատեսչություն մեզանից իրավ վրա։ Պետք է քննարկենք, չեմ ուզում ոչինչ խոստանամ, բայց կարծում եմ մենք մեր առկա ռեսուրսներով ինչ-որ բան կարանք անենք առողջապահությունը կամ, չգիտեմ, մեր Արմեդի գործընկերներին խնդրենք իրանք էլ իրանք ռեսուրսները օգնեն, լրացուցիչ ռեսուրսներն չհատկացնենք։ Նու օքեյ, շնորհակալություն քարտիկների համար, պարոնեք, սակայն ես կրկին փորձեմ ձեզ համոզել, որ թե համոզել, այլ ներկայացնել մեր տեսլականը,
Մենք կարծում ենք, որ seed funding այնուամենայնիվ նման հայեցակարգի նման ուրեմն initiative-ին անհրաժեշտ է։ Առանց seed funding-ի կարծում եմ, դա իմ կարծիքն է, կրկին դու կարող ես համաձայնվել, մենք նույնպես կրկին, ինչպես եւ 2 տարի առաջ, շատ առանձնապես առաջ չենք շարժվի։ Եվ դրա համար էս Kickstarter agenda-ի մեջ մենք հենց հատուկ ներառանք, ներառված է այսպիսի seed funding-ի կարիք։ Դա կարող է լինել 25-30 հազար դոլարի չափ կամ սա իհարկե առայժմ հաշվարկված չէ, հա, հստակ հաշվարկ չի այս թվի ետևը, կարելի է դա հաշվարկել, ինչպես պարոն Սահակյանը ասեց, անհրաժեշտ է այնուամենայնիվ ֆանդինգ, հենց որպեսի վարձատրվի այն, այսինքն որպեսի այն ռեսուրսը պետք է ստեղծել, պարոնայք, դա է մեր խնդրանքը եւ դա է մեր առաջարկությունը եւ մեր հորդորը, որ պետք է ռեսուրս այնուամենայնիվ տրամադրվի, որպեսի հայեցակարգը ստանա իր ձևը։ Եվ հենց այդ establishment phase-ի մասին ենք մենք խոսում, որ սրա համար անհրաժեշտ է արդեն իսկ seed funding, սրա համար արդեն իսկ անհրաժեշտ է մի կենտրոն կամ մեկ աշխատակից, հա, որը կարող է դա անել։ Մենք կարող ենք նույնիսկ, ինչպես ես ասի, հա, մեր ռեսուրսն էլ կարող ենք տրամադրել, բայց ոչ ամբողջ հայեցակարգը գրելու տեսակետից, որովհետև մենք էլ այդ ռեսուրսը չունենք, այդ ռեսուրսը պիտի ստեղծվի։ Ну, sense ասեմ, full time մեկը պետք է դրա շուրջ աշխատի։ Ես պարզ ասեմ, ես չեմ կարա full time դրա այդ հայեցակարգի վրա աշխատեմ, Դավիթը չի կարա, դուք չեք կարա, Լեռնիկը չի կարա եւ մնացած ինչի, որովհետև մենք բոլորս full time աշխատող ենք։ Դրա համար դրա հենց սրա մասին է խոսքը։ Պետք է full time աշխատող, պետք է staff, ոնց որ այստեղ գրված է, հա, այսինքն մի հոգի, որը գերելու է կամ երկամ աշխատանքային խումբ եւ իրենց աջակցող staff-ը, եւ դրա համար անհրաժեշտ է որոշակի ֆինանսավորում։ Իսկ խոսքը երբ գնում է council-ի մասին, ես խորհուրդ կտայի, որ council-ն էլ իմիջայլոց որոշակի ֆինանսավորում պահանջելու է, գիտե՞ք։ Չէ, այդ չնի, այդ council-ի meeting-ները, օրինակ, դա արդեն որոշակի ֆինանսավորում է պահանջում։ Ես չեմ ընդդում, գուցե տարբեր, նու, այս կարճաժամկետ մասով գուցե տարբեր vision-ներ ունենք, դրա համար եմ ես ուրիշ բան առաջարկում, դուք ուրիշ բան, եկեք աշխատանքային կարգով արդեն այդ քննարկենք։ Եթե խոսքը 20-30 հազար դոլարի մասին է, ու եթե մենք միասին գալիս ենք այն կոնսենսուսի, որ դա անհրաժեշտ է, կարծում եմ դա այդքան էլ անհասանելի ինչ-որ գումար չի։ Ես ելեմ։ Պարզապես խնդիրը կանմա նրանով, որ երբ որ գումարի խնդիր կա, այդ գումարի խնդիրը լուծում է որոշակի գործընթացով, հա, եւ այդ գործընթացի մեջ հաստատ այդ երկու փոխնախարար չենք որոշում կայացնողը, հասկանալի։ Դա որոշակի գործընթացը, որը այդ գործընթացի մեջ պետք է այս փաստաթուղթը իր համապատասխան հիմնավորումներով դրվի եւ ստանալ որոշում, տրամադրվում է գումարը թե չէ։ Դրա համար նորից կգրկնեմ, եկեք այս այս հուշագրի վրա աշխատենք, աշխատենք, երևի թե այդտեղ արդեն ձեր օգնությունը պետք է գա, աշխատեք այս գումարի բյուջեի հստակեցման համար, որովհետև եթե նույնիսկ մենք դիմենք կառավարությանը այս բյուջեն, այս գումարը տրամադրելու իրատակ պետք է ապատասխան հիմնավորում դրած լինի։ Բնական է, հա, փոքրիկ proposal դի գրվել է, կարելի ասած, որը կարելի է իմիջայլոց նաև շատ ներողություն ոչ միայն կառավարությանը դիմել, այլ նո, այսպես ասենք, միջ կառավարությունների կարելի է դիմել, եւ այլն, հա։ Այնպես որ եկեք դա անենք, հա, նոր մտածենք մնացած հաջորդ քայլերի մասին։ Կոնսոլը մի քիչ չեմ կարծում, որ ռեալ է այնտեղ ֆինանսական հարց լինի։ Ինչու՞։ Որովհետև այն բարձրաստիճան պաշտոնյաները, որ համարում ենք, որ պետք է լինի կոնսոլը, իրենք իրանք չունեն գումարստանը, ասես գործունեությունից։ Դա գումար թողը պարտադիր չի, որ council-ի member-ները գումար ստանան, թեպետ, օրինակ ես եղել եմ council-ի անդամ բանի, այդ ապայի համակարգում, օրինակ, եւ այտենց մեխանիզմներ կան իմ կարծիքով, Դավիթ ջան, եւ ամեն մեր հավաքված, մեր ամեն անգամ, որ մենք հավաքում ենք այդ մեր պարտոստը բան փորձագիտական խմբով, յուրաքանչյուր հանդիպման համար մեզ ինչ-որ նա սիմվոլիկ գումար վճարում են 10,000 դրամ։ Թող դա էլ չէ, դա էլ չէ։ Այդ ուրիշ է, թող չկա բյուջե լինի այդ council-ի համար, օրինակ, տեղ,
տուն, տեղ, ոնց են ասում։ Այդ կաունսիլը վերջը վերջը այդ ուրիշ է, էլի, այդ ուրիշ է, այնպես չի բավական։ Okay, մենք ոչ ենք անում բարձրապես չասենք սա խնդիր է, սա չի լինի, սա չի ստացվի, փորձենք դա իրականացնել։ Մենք ասենք, որ մենք այդ խնդիրները կ ոնց են ասում։ We will overcome. We shall overcome. Հա։ Կհաղթանք։ Շատ բարի, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, Լեռնիկ ջան։ Լավ, այսպիսով մենք ուրեմն երևի կամփոփենք։ Նախ էլի ուզում եմ շնորհակալությունս հայտնել բոլոր մասնակիցներին։ Շնորհակալություն ձեր մասնակցության համար, շնորհակալություն մեր հետ լինելու համար, թե on-line, թե այս սենյակում բավականին երկար մենք աշխատեցինք։ Շատ շնորհակալ ենք։ Նաև շնորհակալություն կրկին կազմակերպիչներին, Armenian Forwards Together Forum-ի այս այսպիսի աշխատարան ուրեմն կազմակերպելու հնարավորության համար։ Շնորհակալություն մեր բոլոր տեխնիկական աջակիցներին եւ հյուրանոցին եւ անձնակազմին, եւ իհարկե ես նաեւ շնորհակալություն պիտի հայտնեմ իմ գործընկերներին՝ Լեռնիկ, Ալեքսանդր եւ բոլոր մասնակից, բոլոր մեր գործընկերներին։ Ուրեմն մենք այսպիսով մենք կհաստատենք հետևյալ մեր ուրեմն աշխատարանի որոշումը, որ հուշագիրը այնուամենայնիվ մենք կաշխատենք հուշագրի տեքստի վրա, այսինքն հուշագիրը մենք կրկին կուղարկենք, հա, կամ առաջին անգամ կուղարկենք կամ կրկին forward կանենք նախարություններին, և նախարությունների մեր գործընկերները մենք կխնդրենք, որպեսզի աջակցեն, որ հուշագիրը ստանա իր վերջնական տեսքը, մշակվի և ստորագրվի։ Այնուհետև և դրա հետ զուգահեռ մենք փորձենք ստեղծել ուրեմն շատ հակիրճ, հնարավոր է ևս 1-2 փաստաթղթի կարիք լինի, նույնօրինակ proposal-ը, հա, շատ կարճ proposal-ը այս նույն seed funding-ի, որը եւ հուշագրի հիման վրա եւ seed funding-ի հիման վրա հնարավոր կլինի հուսանք ստանալ որոշակի փոքրիկ ֆինանսավորում եւ շարժվել առաջ, այնուհետ ստեղծել այդ նույն council-ը, ստեղծել կենտրոնը, մշակել նրանց, ինչպես մենք առաջարկեցինք, terms of reference, եւ scope of work, եւ ձգտել մեր նախաձեռնության առաջին այդ հիմնադրման փուլը ձգտել գոնե միջև եկող տարի գարուն կատարել, որի հիմնական արդյունքը, ինչպես մենք արդեն ասացինք, պիտի լինի հենց հայեցակարգը, roadmap-ը։ Համամիտ ենք նմանատիպ պլանի համար, այո, կարող ենք, իհարկե։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն բոլորից եւ հաջողություն եմ մաղթում բոլորիս, եւ ամենակարևորը, եղեք առողջ։ Stay tuned to this.